Բակլաժանը դա մի քանի բան էլ ես ավելացնեմ, նաև առաջարկ ունեմ այս մասով, այս անգամ սենց նայեմ, ես մյուս դատին մենք հիմա գնանք որ գրասենյակ, առանձնացնենք հատկապես այդ րոպեները, այս րոպեներով ես կգայ կներկայացնեմ, որպեսզի ամբողջը չնայեք, էլի, հա, չէ, իրականում ստեղ կան շատ բաներ, գրեթե բոլոր բաները իմ համար այս մեղադրանքում առկա իմ կարծիքով չակերտավոր փաստերը մեղադրողի կողմից բերված կոտրելու համար։ Օրինակ, պարոն Մելիքյանը հենց դրա մասին էր խոսում։ Եթե մենք գնանք այն ճանապարհով, որ օրինակի համար մենակ հայհոյելը դա խուլիգանություն է, ուրեմն ցանկացած հանցագործության կարող նաև կպցնենք այս միջին ծանրության հանցագործություն։ Ասենք մեկը մեկին կրակում, մի հատ քրֆում է, նոր է կրակում, համ խուլիգանություն արել, համ մարդասպանություն։ Մեկը մեկին դարակով խփում է, համ խուլիգանություն արել, համ ծանր մարմնական վնասված, որի հետևանքով առաջացել է մահ։ Այսինքն խուլիգանությունը դառնում է ուղեկցող ցանկացած հանցակազմի ուղեկցող հանցակազմ ավելի։ Այսինքն համար անհասկանալի է, ես իրավաբան չեմ, բայց կյանքս եկել է, որ այս ամեն ինչի մյուս խորացել եմ, տարբեր բաներ կարդացել եմ ու հասկացել եմ։ Մյուս մասը, այն որ այդ 2 ամիս 3 ամսվա մասը, պատժաժամ դատարան, այն ինչի մասին ենթադրաբար խոսում է մեղադրողը, այսինքն որ դա եղել է պատասխան մեր, չգիտեմ ես ինչ, ես ինչ։ Ձեզ ասեմ, դա 3 ամիս առաջ էլ հանեք այդ ժամկետը։ Դրանից անմիջապես հետո կոնկրետ տվյալ անձը, որ մեզի ասում է խուլիգանություն ենք արել, դուք ասում եք սպառնալիքներ եք հնչեցրել, ասեցեք, 5-6 անգամ դիմել է այս մարդու դեմ։ Այսինքն իր պատասխանն է, որպես այդպիսի դրա պատասխանը։ Եղել է արդեն այդ հայցերով, քաղաքացիական հայցերով, Վազգեն Սաղաթելյանին երկու թե երեք հայց է ներկայացրել։ Այդ մյուս հատվածը, երրորդ բանը, պատժաժամ դատարան, մենք այդ տվյալ անձնավորության մասը, որի անուն ազգանունը անգամ չեմ ուզում տալ, որևէ բան չի եղել մեր պոդքասթի շրջանակներում, երրորդ նախագահի բանի շրջանակներում, որին հնարավոր կլիներ արձագանքել։ Եվ ինչ ենք մենք սա նայում, ես ամեն նայում, ես ամեն անգամ ստեղ խնդրում եմ նշում ենք մենք անում, որտեղ ստեղ մի քիչ բան ասեմ։ Մեր գործունեությունը խուլիգանական դրդում չի ենթադրում։ Ուրեմն ես ձեզ կարող եմ բերել, մի հատ էլ խնդրեմ փակ լիստ անեք, որտեղ հայհոյանքները շատ ավելի այլանդակ է, 100 անգամ ավելի շատ դիտումներ ունեցող, ենթադրեմ մենք չենք 10,000 դիտում, մոտավորապես 100,000 պլյուս դիտում ունեցող, մեծ տեսարան ունեցող հայ բաներ, ստենդափերներ, որոնք այս նույն գրառումը, ի դեպ մենք հատուկ ենք այս գրառումը դրել, նաև վերցրել ենք մեր մնացած տեղերից։ Դնում են այն դες ավելի վատ, դնում ու ավելի վատ, ասում են քֆուր կանիչ։ Սեռական բնույթի հայհոյանքներ են լսում 100,000-ով։ Ու այդտեղ, այդ ստենդափերները կարող ցույց տան հասարակության նկատմամբ իրենց ավելի բարձր լինելը, բացառիկ արհամարհական վերաբերմունք դրսևորել հասարակության այս կամ այն հատվածի նկատմամբ, որոնց մասին իրենց հումորն անում է։ Բայց որևէ քրեական գործ, որևէ ձևով դա խուլիգանական դրդում չի համարվում։ Նույն ձևով, առանց էքսպլիսիտ կամ 18+ գրելու, կար YouTube-ում, նույն YouTube-ում միլիոնավոր դիտումներ ունեցող երգեր հայ ռեպերների կողմից, որտեղ կա հայհոյանք սեռական բնույթի ու կոնկրետ արհամարհական վերաբերմունք հասարակության նկատմամբ, այդտեղ այդ երգերը հաստատում, եթե ուզենաք գնաք այդ ճանապարհով, կարող դնեք այդ մեղադրանքի այդ բանը, ասում եք, սա, չէ, էս էլ է խուլիգանություն։ Բայց մենք հաշվի առնելով պրակտիկան, տեսնելով, որ մեր նկատմամբ կա քաղաքական սևեռվածություն, ուղիղ հետապնդումներ, ինչը դուք էլ եք տեսել, ու այդ քաղաքական հետապնդման հետևանքով մի անգամ հայտնվել եք Մարիմաց տեղը բանտում, ոչ մի բան չարած լինելով, դրել եք այդ գրառումը հատուկ, որ ով որ մտնի վաղը մյուս օրը Նույն Ավետյանը գա նորից մեղադրել, առաջարկի, ասել, ընկեր, մենք նախ խուլիգանական դրդում չենք ունեցել, չունենք ու չենք կարող ունենալ, որտեղ որևէ այդ հոդվածի մեջ առկա բնորոշում, որից ենթադրվում է խուլիգանության հանցակազմը, հա, որից բխում է խուլիգանության հանցակազմը, մենք չկա, ոչ արհամարհական վերաբերմունք, ոչ անձնական խանգարել, ոչ բան ինչ-որ մարդկանց նվաստացնել, նսեմացնել։ Ահա, եղել է անպարկեշտ բառապաշար, եղել է անպարկեշտ բառապաշար, հայհոյանք եղել է, եղել է, բայց բնույթի։ Բայց դրա խուլիգանության հանցակազմը կոնկրետ այն ինչով մեզ մեղադրում չի կարող վերաբերել դա, դա մենք գրել ենք։ Ու այս ինչ որ մենք նայում ենք պատվավոր դատարան, ես ուզում եմ նաև ձեզ մոտ այդ համոզմունքը ձևավորվի, որ մենք ոչ թե խուլիգանություն անող մարդիկ ենք, այլ մենք մարդիկ ենք, որոնք իրաց ազատ խոսքն են ասում, որտեղ կա, ի դեպ, պաշտոնյայի համար ավելի շատ զսպվածություն, քան ոչ պաշտոնատար անձի պարագայում։ Բայց հակառակ դրա պաշտոնատար անձը պես սեռական բնույթի դեպք, արդեն սեռական բնույթ է, դու պատկանելիություն է ենթադրում։ Ինչ ասես ասեմ, ինչ ասես։ Եթե դա խուլիգանություն չի, այդ խուլիգանությունը իրան պատասխանել երկրի բանալը, ես չգիտեմ, պետք է, չգիտեմ, ապրեն երևի թե երկրի հակառակ կողմը, հա, որ մենք դառնանք մեղադրել ու ամենին դատապարտել։ Դրա համար եմ ուզում, սա նայ։ Իսկ մյուս մասում, մենք սա հնարավորինս այն հատվածները, որտեղ որ այդ բաները կան, կփորձենք հանել, րոպեներով կգրենք, արագացվածի պրոբլեմ չունենք, հա, մենք այդպես կարող նայել։ Մնացած հատվածներն էլ, եթե կլինեն բաներ, կարող ենք դուրսից հանել։ Պարոն Դադարյան, քանի որ ես իրավաբանական գիտելիքներ եմ կանչում, ես ձեր ընկալումը ասեմ, սենց հա, ոչ իրավական լեզվով։ Տեսեք, արդեն 2 տարուց ավել է մենք այս պրոցեսի մեջ ենք, մեկ այլ քրեական գործով, որը իդենտիկ մեղադրանք է պարունակում, եւ ես անդադ իրավաբան չլինելով փորձում եմ հասկանամ, հա, մեղադրանքը ոնց է փորձում ներկայացնի ոչ նորմատիվ լեքսիկան իբրև քրեական հանցագործություն ինքնին, հա, մեկ դա գնում է դեպի տագնապ եւ այլն, այդտեղ մարդկանց անդորրը խախտել, նախորդ քրեական գործով վկայումից փորձում են ստանալ նման ցուցմունք, չստացվեց։ Ինչու եմ սա ասում, որովհետեւ հիմա վերաքննիչում ենք մենք եւ մի նոր բան լսեցի այդտեղ, խոսում էին ինտենսիվության մասին։ Այսինքն, որքան ինչ ինտենսիվություն ա ունեցել ոչ նորմատիվ լեքսիկան ողջ հաղորդման շրջանակում։ Եվ ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրեմ, քանի որ մենք արդեն մոտ 40 րոպե տեսել ենք, մեկ ոչ նորմատիվ լեքսիկա չի եղել, առհասարակ մենք հաշվել ենք, որ 0.00 քանի տոկոսն ա դեռ ոչ նորմատիվ, ու նույնիսկ չի եղել այն դեպքում, երբ մենք խոսել ենք նույն Ալեն Սիմոնյանի, Նիկոլ Փաշինյանի, այլ մարդկանց մասին, ում վերաբերյալ մեր դիրքորոշումն ու որակումները շատ հստակ են, բայց ինքնանպատակ չի անընդհատ դա ասել։ Այս դեպքում կոնկրետ ու մեղադրանքի պարունակող, ուրեմն, հարվածում, հա, մենք պատասխանել ենք այն խոսքերին, ինչը ասել է Ալեն Սիմոնյանը։ Այսինքն, ճիշտ հասկանաք, այնպես չի, որ ամեն անգամ, երբ ես, օրինակ, ասում եմ Ալեն Սիմոնյան, դրան հաջորդում է ոչ նորմատիվ լեքսիկա։ Նման դեպքեր լինում են, բայց դա ոչ ամեն անգամ է ու ոչ ինքնանպատակ։ Այս 40 րոպեում մի քանի անգամ ասվել է տարբեր քաղաքական գործիչների, որոնց մասին մեր վերաբերմունքը կարծում եմ շատերին հայտնի է եւ մենք չենք էլ թաքցնում, բայց չի եղել, ինքնանպատակ չի եւ ոչ էլ տենց բան է, միտում է անընդհատ տենց ինչ-որ ցույց տալ, որ կարող են կամ պետք է, չէ, ասել են, որ այս մարդն է գրել, այն մարդն է գրել։ Եվ երբ ասում են նրան, թե ինչ բովանդակությունն է, օրինակ, այդ պաշտոնյան սարքաբերել ազգային ժողովից, թե հետո ճեպազրույցում, այդ ժամանակ արդեն առաջացել է, ուրեմն, անհրաժեշտությունը իմ կարծիքով անդրադառնալու դրան այդ նույն ոճով, ինչում արել է ինքը։ Այսինքն ինտենսիվության կտորը, որը որ կարծում եմ, որ այստեղ էլ պետք է դիտարկվի, որովհետև զուտ տրամաբանում եմ, որովհետև հիմա վերաքննիչում են, նախորդ գործով խոսում են ինտենսիվությունից։ Խնդրեմ, ինտենսիվություն 40 րոպե անենք, զերո ոչ նորմատիվ լեքսիկա։ Առհասարակ 2.5 ժամում, եթե բաժանենք